Մի քանի ամիս առաջ լռելուց հետո ելույթ ունեցավ առաջինը։ Դե հավաքեր կազմակերպել, որ հիշեր իմ կորցրած մասնիկներին, բայց տեսիս դենից էլ խոսեց։ Ճիշտն ասած, ես մի թեթև զարմացա, բայց հետո հասկացա, որ շատ բան չի փոխվել։ Առաջինն ասաց, որ հյուսիսի մեծ աղբորս ուզած չուզած պիտի սիրեմ, դնեմ գլխիս մանդամուն, թող ինձ ստիշ չհամոզեն, որ հնարավոր է առանց հյուսիսի առաջ գնալ։ Դե ես ինձ ինչ հիշում եմ, այդ երգն եմ լսում, մի օր չեղավ առանց հյուսիսի ապրեի տեսնեի հնարավոր է, թե չէ։ Առաջինը նաև իմ ներսի հարցերից խոսեց, էլի ասաց, որ վիճակս վատ է ու լավանալու հույսն էլ քիչ։ Հետո ասաց, որ իմ թարսվող ներկայացուցիչների միավորումը կարող է իմ հարցերը մի քիչ լուծել, պետք է համբերեմ ու սպասեմ։ Էլի ասաց, որ Բաղրամյանի ներկայաց պետի գնալու ժամանակը եկել է, բայց այն երկրորդին ոնց ոչ չհիշեց։ Հա, մեկ էլ ասաց, որ Արյուսն էլ կարող է վարչապետ դառնալ։ Հա, որ… Իսկ իմ ու երևի մյուս բոլոր կոլեգաներիս ուշադրությունը իմ կիսաեվրոպասեր ու կիսառուսասեր բարեկամների վրա է։ Դե երևի այդքան հեշտ չէ հեղափոխություն անել։ Հյուսիսի մեծն եղբայրս էլ իրեն չի կորցնում։ Դե մի կտոր թերակղզի էլի եղածը դրա վերցնելն ինչ է։ Մանավանդ որ մի քանի տասնյակ տարի աչք է թերակղզու վրա եղել։ Իսկ ուկրաինացի կոլեգաներիս ուզածից բանի տեղ դնող չկա, ինչքան էլ արևմուտքից երկար հեռախոսով խոսեն։ Իմ ծերության մասին մտածելու թեման չի սպառվում։ Դե ծառաները զգում են, որ շատ եմ դժգոհում իրենց հոգատար վերաբերմունքից, ախր այդքան ոնց կլինի իմ մասին մտածել, դրա համար էլ որոշել են մի քիչ կոշտվարվել։ Դե դեռ չեն ասում, բայց ականջովս ընկել է, որ ուզում են կուտակածը չտան ուրիշներին, իրենք կպահեն իրենց մոտ, համ էլ օրենքի հետ պրոբլեմներ չեն ունենա։ Հա, ասածս ինչ է, իմ բողոքել այդքան էլ կարևոր չէ, կարևորը գրպաններս դատարկելն է։ Քանի գրպաններս դատարկվում են, ինձ մնում է մի քիչ պակաս ուտել, թե արդեն մի շաբաթ է քիչ ուտելու օրերն են սկսվել, բայց ախր մենակ քիչ ուտելով չէ էլի, ասում են պիտի մի քիչ քիչ բողոքեմ, կռիվ չանեմ ու մենակ սիրեմ, ու այսպես 48 օր։